Երկրաշարժից հետո կառուցված եկեղեցին չի համապատասխանել Սուրբ Կառույցի ձևաչափերին, չի ունեցել սեղանատուն, սխալ են կառուցված եղել սյուները և նույնիսկ հոծված չի եղել։ Ծնունդով Կրասարցի Պապիկյան եղբայրները իրենց պարտքն են համարել այստեղ եկեղեցի հիմնել, որը կրում է Սուրբ Պարսեղանունը։ Իմ կարծիքով արդեն ժողովրդի նյութականը չի, արդեն հոգևոր դաստիարակություն մենք ստանանք, մենք չենք բարյանանք։ Ինձ թվա այս ժամը կուննա, իրա լոման կուննա այդ հարցով, մարդիկ սկսեն գալ, աղոտել, կբարյանանք, կհասկանան։ Իմ կարծիքով այդ առումով դա շատ մեծ օգուտ է։ Շինարարական աշխատանքները տևել են 11 ամիս։ Սուրբ Պարսեղ եկեղեցին համապատասխանում է եկեղեցաշինության նորմերին։ Տեղի հոգևոր հովիվը հին եկեղեցում միշտ մատուցել է Սուրբ Պատարագ, նույնը կլինի արդեն օծված եկեղեցում։ Եկեղեցին չէ, որը որ կարող ենք ասել, թե ուղղակի արագացրել են եկեղեցի ունենալու համար, ոչ, ամեն ինչով ամուր ջանք ու եռանդ չի նայվել, որպեսի եկեղեցին հենց ինքը լինի եկեղեցի, որի կամարների ներքո մենք հիմա կանգնած ենք, և նորից պետք է կրկնեմ, բարերար եղբայրները ամեն ինչ արել են եկեղեցին նմանվելու եկեղեցուն, և ոչ թե ինչ-որ մի քարե կառույց եկեղեցուն նման, որ դառնա եկեղեցի, չէ։ Եկեղեցու հոծման արարողությանը հրավիրված էին մարզային կառույցի ներկայացուցիչները, հյուրեր Արտերկրից և այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանը նշեց, որ նմանատիպ գործերով կվերադառնա տարածքը շրջանի վաղեմի պարկը։ Կարողանում ենք ևս մի անգամ հավաստել, ապացուցել, որ աշխարհիկ և հոգևոր իշխանությունների միասնությամբ մենք կարողանանք վերակերտել մեր հայրենիքը, զարգացնել և երբ բերել այն պարկը, որ ժամանակին ունեցել է մարամանտայս տարածաշրջանը, տեսական առումով, հոգևոր առումով, մշակութային առումով, հիմքեր ամրացնենք զորապմել հայրենիքը զարգացնելու և ընդարձակվելու համար։ Եկեղեցին օծված է Միքայել եպիսկոպոս Հաճապահյանը շնորհակալություն հայտնեց բարերարներին Աստվածահաճու գործի համար, նշելով, որ իրենց անունը սերունդները կհիշեն տարերով։ Մեր շնորհակալությունը միայն նյութական շնորհակալություն չի, այսինքն որ սիրելի Պապիկյաններ, եկեղեցի եք սարքել շնորհակալություն, այն որ եկեղեցի ունենալու անհրաժեշտությունը գիտակցել եք, զանազան բաներ ունեք, ստեղծել եք, արարել եք, զանազան ունեցված ունեք, բայց հասկացել եք, որ տալով է, որ մարդը մեծանում է, և ինչ որ տվեցիր, նա է հավիտենական քոնը, և սա հավիտենական Պապիկյան գերդաստանի հիշատակին է։ Հոծման արարողության ավարտից հետո տեղադրվեց նաև Սուրբ Խաչը։ Այսուհետ համայնքի նորակառույց եկեղեցում ըստ կարգի կկատարվեն բոլոր եկեղեցական և պսակադրման, ինչպես նաև Սուրբ Մկրտության արարողությունները։ Արման Գևորգյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։